Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում մայրաքաղաքի եւ մարզերի ավելի քան հայոց պատմության 30 ուսուցիչներին համախմբել է երրորդ ամառային դպրոցը։ Հայոց ցեղասպանության թեմայի ուսուցում կրթական ծրագիրն անցկացվում է արդեն 5-րդ անգամ։ Առաջին անգամ այն իրականացվել է 2019 թվականին։ Ծրագրի նպատակը ուսուցիչների վերապատրաստումն է հայոց ցեղասպանության թեմայի դասավանդման նորագույն մեթոդների միջոցով։ Թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանի խոսքով ամառային դպրոցների իրականացման գլխավոր նպատակը դպրոցական դասագրքերում ցեղասպանության մասին անբավարար գիտելիքների առկայությունն է։ Այն ուղղված է հենց ցեղասպանության մասին համալիր գիտելիքների լայնմանն ու նոր մեթոդների կիրառման շնորհիվ ծրագրի արդյունավետության բարձրացմանը։ Այս մի ծրագիրը մենք իրականացնում ենք Genocide Education Project-ի հետ, ԱՄՆ-ում գործող հասարակական կազմակերպությունը, եւ 2019 թվականից ի վեր մենք հետեւյալ գործիքն ենք առաջարկել եւ դա գործում է։ Այս տարի, տեսեք, մենք համացանցում դնում ենք մեր էջում դասախոսությունների թեմաներ, որ կարող ենք առաջարկել ուսուցիչներին եւ աշակերտներին, եւ նրանք ընտրություն են կատարում, եւ այս տարի արդեն, եթե չեմ սխալվում, արդեն 40 դասախոսություն նման եղել է մեր աշխատակիցների կողմից, կամ ոնց ասեմ, անվճար սկզբունքներով։ Նմանատիպ դասախոսությունները նպաստում են ամառային դպրոցների եւ առհասարակ աշակերտների եւ ուսուցիչների համապարփակ գիտելիքների բարձրացմանը։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն ուրախությամբ փաստում է, որ նախաձեռնության հանդեպ հետաքրքրությունը տարեց տարի ավելանում է։ Ես ենթադրում եմ, որ եւս մոտ 30-ը կլինի աշնան ընթացքում։ Անցյալ տարի եղել էր 48, մինչ այդ մի քիչ ավելի քիչ, եւ գնալով ավելի բարձրանում է։ Դա թերևս վկայությունն է այն բանի, որ եւ ամառային դպրոցները եւ այդ դասախոսությունների շարքերը ունենում են իրենց ազդեցությունը։ 20-րդ դարասկզբին սկսված եւ 1915 թվականին նոր թափ առած ոչրագործությունը մեծ հետք է թողել հայ ազգի եւ նրա սերունդների պատմական հիշողության մեջ։ Ըստ Մարությանի, ծրագրի կարևորագույն նպատակներից է հայոց ցեղասպանությունը հոգեբանական տեսանկյունից դիտարկելը։ Ուստի դպրոցներում թեմայի մասին ուսուցումը պետք է իրականացվի այնպես, որ պատանիների շրջանում զոհի հոգեբանությունը փոխվի, բարձրացվի նրանց մարտական ոգին։ Ես առաջարկում եմ օգտագործել արժանապատիվ հիշողություն եզրույթը, նկատի ունենալով այն պատմական իրողությունը, այսինքն ոչինչ չեմ հորինում, հայերը ցեղասպանության տարիներին, առաջին աշխարհամարտի տարիներին նաև կազմակերպել են զինված ինքնապաշտպանություններ, դրանից զատ եղել են հումանիտար բնույթի դիմադրություններ, այսինքն, տեսեք, ոչ միայն զոհեր, այլ նաև դիմադրողներ եւ վերապրածներ։ Այն իրողությունը, որ չնայած այս անլուր տանջանքներին 1.5 միլիոն զոհերին նաև մի քանի 100 հազար մարդ վերապրեց եւ կերտեց Սփյուռքը, որը այսօր մեր կողքին է կանգնած եւ օգնում է մեր հարցերը լուծելուն, դա նույնպես հպարտանալու տեղ է տալիս։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը հայոց պատմություն առարկայի շրջանակներից դուրս նախատեսում է նաև դպրոցներում կազմակերպել հայոց ցեղասպանության հիմնահարցեր վերնագրով դասընթաց։ Այդ առաջարկով արդեն իսկ դիմել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը։ Առաջարկում ենք 11-րդ դասարաններում 68 ժամանոց դասընթաց ամբողջ տարվա ընթացքում։ Մենք համենայն դեպս կազմել ենք այդ դասընթացի կմախքը, թեմաները եւ դրանց տակ դրվելի գրականությունը։ Կրթական ծրագրերից բացի թանգարան ինստիտուտը ցեղասպանագիտության ոլորտում իրականացնում է նաեւ այլ աշխատանքներ՝ աշխարհին ներկայացնելով անցյալ դարասկզբին հայ ազգի հանդեպ կատարած ոչրագործության իրեղենապացույցները նոր մարտահրավերներին դիմակայելու եւ հետագայում ցեղասպանությունները կանխելու ուղղությամբ։ Ալբերտ Սաֆարյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։